ամբողջ Եվրոպայի քաղաքական վերնախավը Հայաստանում, երկրների առաջնորդների մակարդակով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուղիղ տեքստով այսօր ասաց հետևյալը, որ սրանից 8 տարի առաջ եվրոպական այդ առաջնորդները պարզապես Հայաստան չէին գա, իսկ հիմա գալիս են։ Ու այս ֆոնին ընդդիմադիրների մի խումբը, հանրապետական թևը, ասում է, «Պես մարդիկ, էս ամեն ինչ կապ չունի իրական եվրոպական արժեքների հետ, մենք իրական եվրոպական արժեքների ջատագովն ենք»։ Տղերք, ինձ թվում է, Սերժ Սարգսյանը ձեզ սխալ է սովորացրել։ Իրական եվրոպական արժեքները դրանք Մոնտե Կառլոյի կազինոների ֆիշկեքը չեն, տենց չի, այդ տենց չի։ Այն մյուս թևն էլ ողբերգություն է կապել, ենթադրում եմ, նրանց սրտով կլինի, որ Հայաստան այցելի միայն Լուկաշենկոն, միայն ու միայն Լուկաշենկոն ըստ նրանց պետք է այցելի Հայաստան։ Դե իսկ իրականությունը շատ ավելի գեղեցիկ է, շատ ավելի լավն է ու շատ ավելի լավատեսական։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։